Եսովային խոսքը, որ ես ուզում ձեր հետ կիսվեմ, նախ ասեմ ձեզ շատ փարտիրոջը, շատ ուրախ եմ, որ վերականգնվում ակամանց-կամանց հայերեն լեզուս, քարոզելը, դա իրականում մեծ հրաշք է, որտեվ մեկ-մեկ խառնում ես, ռուսերենի վաղթ հայերեն ես ասում, հայերենի վաղթ ռուսերեն ես ասում. Բայց հույս ունեմ, որ Աստված այսօր կտա, որպիսի ամեն բառ օգտագործեմ հայերեն. Այսօրվա իմ քարոզը կոչվում է Կարմելոս լեռան վկայությունը։ Կարմելոս լեռան վկայությունը։ Ուրեմն ես մի հատ պատմություն կա այսօր ժողովրդի մեջ, երբ որ Հեզաբել, երբ որ Ախաբը թագավոր էր, Հեզաբելը թագուհի էր, մեծ կեղտոտություններ էր կատարվում Աստծո առաջ. Մարդիկ չէին ենթարկվում Աստծո խոսքին, մարդիկ չէին ենթարկվում Աստծո գործերին, այդ թագավորության ժամանակ, Ախաբի թագավորության ժամանակ Աստծո ժողովուրդը չէր ենթարկվում Աստծո խոսքին, ապրում էին ոնց ուզում էին, իրանք կրքապաշտության մեջ էին ընկել ու դրանից շատ մեծ դժվարություններ ունեին, ու երբ որ այդ ժամանակ այն մարգարեներ, բայց մարգարեներին Հեզաբելը բոլորին կամ քշել էր երկրի վրայից, կամ էլ սպանել էր, որտեվ երբ որ գալիս է կեղտոտությունը, սիրելի հայ ժողովուրդ, երբ որ գալիս է անօրինությունը, Աստծո խոսքը տեղ չի ունենում, միշտ Աստծո խոսքը անցնում է մի կողմի վրա, հենց գալիս է մարդու սրտի մեջ, մարդու կյանքի մեջ, մարդու առօրյայի մեջ, հենց գալիս է անօրինությունը, Աստծո խոսքը անտեսվում է, դրվում է մի կողմ, որովհետև մինակ Աստծո խոսքն է բացում մեր ճշմարտությունը, եթե Աստծո խոսքը մենք դնում ենք մի կողմ, մենք սկսում ենք վարվել մարմնապես, երբ որ մենք վարվում ենք մարմնապես, մեզ էլ Աստծո խոսքը պետք չի գալի, որովհետև մենք արդեն ունենք, մենք էլ չէ ասենք ինչ-որ տեղ ունենք մեր հասկացողությունը, մեր մտածելակերպը, մեր գաղափարը, մեր փորձությունները, մեր օպտը, չէ ունենք այդ բաները, դա որ երբ որ մենք մտնում ենք ու մեր ցանկություններն ենք կատարում, մենք մի կողմ ենք դնում Աստծո խոսքը, մենք էլ չենք ուզում, որ Աստծո խոսքը գործի մեր կյանքում, կամ էլ ուշադրություն չենք դարձնում Աստծո խոսքի վրա, հետաքրքիրն ի՞նչն է, որ Ախաբ թագավորի ժամանակ Հեզաբելը ղեկավարում էր Աստծո ժողովրդին, ինքը Աստծո մարգարեներին բոլորին լարել էր, ինչի՞ն, որտեղ Աստծո մարգարեները տեղ պետք չէին, իրան հանդիմանում էին Աստծո մարգարեները, ու Եղյա մարգարե կար այդ ժամանակ շատ ուժեղ հզոր մարգարե էր, ու իր ինքը, երբ որ տենում էր այդ ամեն բանը, ինքը աղոտք էր արել, ու 3 տարի անձրև չէր գալի այդ պետության մեջ, Աստծո ժողովրդի մեջ 3 տարի անձրև չէր տեղում, ու մարդիկ դե իհարկե, եթե անձրև չկա, ջուրը չկա, մարդիկ դե տանջվում են, տարապում են, դա հոգու խորհուրդն է, հիշեք, ջուրը անպայման հոգու խորհուրդն է, երբ որ գալիս է անօրինություն մարդու կյանքում, երբ որ գալիս է մարդու կյանքում խոսքը հեռանում է, հոգին էլ է հեռանում, որտեղ հոգին գործում է միայն խոսքի միջոցով, հոգու ներկայությունը գալիս է խոսքի միջոցով, որ դա շատ կարևոր է, որտեղ հոգին գալիս է այնտեղ, որտեղ որ կա խոսքը Աստծո, եթե մեր սրտերի մեջ Աստծո խոսքը բնակվում է, հոգին անպայման իշտում է, ինչի համար, որպեսզի կենթանացնի այդ խոսքը, եթե մենք լցվում ենք խոսքով, բայց հոգին չի գալի, այդ խոսքը մեր համար գիր է, ինքը սպանող է, մենք կարանք շատ փիլիսոփայենք, բայց հոգի չունենանք, ջուր չունենանք դրա մեջ, ամեն, ու նայեք, հետաքրքիր ինչն է, որ երրորդ թագավորության, ուրեմն 18-րդ գլխից եմ ես սա խոսալու, ու Եղյա մարգարեն որոշում է գա քաղաք ու պարզաբանի վերջի վերջո Աստծո ժողովուրդը ում են պաշտում, կուրքերին թե կենդանի Աստծուն, գիտեք գալիս է մեր ժամանակ, մենք ընտրում ենք Հիսուսին, մենք ընտրում ենք մեր մեջ Աստծո խոսքը, բայց գալիս է մեր ժամանակ, երբ որ Աստված մեզ դնում ընտրության առաջ, ու մենք մենք ծառայում, ու մենք, գիտեք ինչ, Հիսուսին ընդունել ենք, բայց ու մենք ծառայում, Հիսուսին մենք ընդունել ենք, բայց ու մենք ծառայում, մեր էգոիզմին, մեր ցանկություններին, թե չանին, դա շատ կարևոր բաներ են, մենք պետք է դա հասկանանք, որտեւ մենք կարանք ընդունենք Քրիստոսին մեր սրտի մեջ, բայց ծառայենք ում պատահի, Աստծո խոսքն ասում է, եթե մեր մեջ կա չար նախանձ, դա ճշմարտություն չի, եթե մեր մեջ կա հակառակություններ, դա ճշմարտություն չի,
Asma, չգիտեք, որ ում տրվում եք դուք ծառայելու, դրան էլ ծառայեք. Եթե ես ընդունել եմ Հիսուսին, ես պետք է Տիրոջը ծառայեմ, ես պետք է Տիրոջը խոնարհվեմ. Որտեղ նայեք, հետարքին ի՞նչն է, որ երբ որ գալիս է Եղեան քաղաք, հանդիպում է մի ուրիշ մարդու, որը որ ծառայում է թագավորին, Ակաբին, ու գալի հարցնում է, ասում է, դու Եղեան ես, ասում է, հա, ասում է, խնդրում եմ, քեզ ման են գալի, որ սպանեն. Մի երևա թագավորի առաջ, ասում է, գնա թագավորին ասա, որ ես ես քաղաքով եմ. Ասում է, հիմա հոգին քեզ կվերցնի, մի տեղ կտանի ու թագավորը ինձ կսպանի, կմտածի խաբում եմ. Ու վազում է, ասում է, Ակաբին, Ակաբը դուրս է գալի Եղեայի դեմը, ասում է, դու իմ հոգի արմ ես, ասում է, դու իմ թշնամին ես, դու երբեք լավ բան ինձ չես ասել. Գիտեք, մարդկանց հետ, որ մենք խոսում ենք, երբ որ ճիշտ ենք ասում, մարդիկ մեզ դնում են թշնամու տեղ. Հենց մարդը սկսում է ճիշտը խոսալ, մարդուն սկսում են չսիրել, հետարքիր է, չէ։ Մենք ասում ենք ընդունել ենք Հիսուս Քրիստոսին ու մենք քայլում ենք նրա հետևից, ես պաշտում եմ քեզ Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոսի պաշտողները դա ճշմարտության սիրող մարդիկ են, ճշմարտությունը սիրող մարդիկ են, մարդիկ, որոնք չեն վախենում ճշմարտությունից, մարդիկ, որոնք ընդունում են ճշմարտությունը, ոչ թե փակվում են ճշմարտության համար, պատկերացեք ես թագավորը Եղեային ասում է, դու ինձ դու անընդհատ գալիս ես, որ ինձ նայեք ինչ հետաքրքիր բաներ ասում, ես հիմա բացում եմ, ասում եմ, դու իմ հոգի արմ ես, դու պատկերացնում եք ինչ, դու ասում եմ, դու եկել ես, որ ինձ սպանես, խի, Եղեան իրան մի հատ լավ բան ասում, 19-րդ խոսքում, ասում եմ, մարդ ուղղակի ու ինձ մոտ Կարմելոս լեռան վրա հավաքի ամբողջ Իսրայելին. Քանի հոգի կներ Իսրայելը, ինչ եք մտածում, մի միլիոն, երկու միլիոն, երեք միլիոն, ոչ ոք չգիտի, ասում ամբողջ Իսրայելին հավաքի այդ լեռան վրա, դու պատկերացնու եք ինչ ա տեղի ունենում այդ լեռան վրա, ինչքան մարդ ա հավաքվել, ու հետն էլ ասում ա, ամբողջ Իսրայելին հետո հավաքի Բահախի 450 մարգարեներին, 450 ամոթի աստարտի մարգարեներին և մեհանների 400 կրապաշտ մարգարեներին, որոնք սնվում են Հեզաբել թագուհու սեղանից։ Ուրեմն այդ Հեզաբել թագուհին 1300 հոգի ամեն օր կեղծ մարգարեների է կերակրել։ Իսկ մի հատ Եղեային ասում է, դու մարդասպան ես, դու իմ եկել ես իմ հոգին առնես։ Մենք ինչքան ա սիրվում սութը, ինչքան ա սիրվում անօրինությունը, ինչքան ա սիրվում կեղծավորությունը, որ 1300 հոգի ամեն օր կերակրում ա, բայց մի հատ Եղեա չի կարող տենա, ասում ա, դու իմ հոգի առում ես։ Գիտեք, շատ կարևոր ա, որ մեր սրտերի մեջ մենք ունենանք արդարության պտուղը, արդարության պտուղը լրիվ ուրիշ ձև, ուրիշ տեսք ունի, արդարության պտուղը քայլում է արդարության ճանապարհներով, հալելույա, 1300 հոգի հավաքում այդ սարի վրա, լավ հավաքեց ամբողջ ժողովրդին, հավաքեց 1300 հոգի կրապաշտ մարգարեներին, ինչ նպատակ ունես դու Եղեա, ինչ ես դու ուզում անես, ուզում ա, որպեսի ճշմարտությունը թագավորի, ուզում ա, որպեսի ժողովուրդը իրոք հավատան կենդանի Աստծուն, ուզում ա, որ ժողովուրդը ոչ թե կոչվեն Աստծո ժողովուրդ, այլ իրականում հավատան կենդանի Աստծուն, իրականում քայլեն այդ հետքերով, իրականում այդ ճշմարտության մեջ մնան, ոչ թե պրոստը կոչվեն Աստծո ժողովուրդ, այլ իրականում քայլեն ու չունենան ոչ մի կրապաշտություն, չպաշտեն ոչ մի Աստծուն, բացի կենդանի Աստծուց, որի անունն Հիսուս Քրիստոս։ Գիտեք, ամեն օր մենք կանգնած ենք ընտրության առաջ, ամեն օր Աստծո հոգին մեզ ասում ա, ում ես դու այսօր պաշտում, ուր ա քո Աստվածը, այսօր ամբողջ օրը, որ դու զբաղվել ես քո գործերով, լրացնելով քո պակասը, հոգտանելով քո մասին, ի՞նչ ես դու այսօր արել Տիրոջ համար, հերիք չի դու ապրես քո կյանքով ու ասես ես Աստվածապաշտ եմ, այսօր լավ խոսք ա տվել Տերը մեզ,
Մենք պետք է այսօր շատ ուրشادիր լինենք այն խոսքին, ինչը որ Տերը տալիս է մեզ։ Հալելույա։ Ակաբը մարդ ուղարկեց իր Իսրայելի 4 կողմերը եւ մարգարեներին հավաքեց Կարմելոս լեռան վրա։ Հիշեք, իմ խոսքը այսօր կոչվում Կարմելոս լեռան վկայությունը։ Ինչ վկայություն է դուրս տվեց Աստված այդ լեռան վրա։ Գիտեք, կա մի ժամանակ, որ մեզ պետք է այդ լեռը բարձրանալ, որպեսզի այդ վկայությունը ստանանք։ Իշքան մենք կարանք հավատանք Աստծուն, բայց ոչ մի բան չանենք Աստծո համար, ոչ մի հրաշք, մենք ասում ենք, Տեր հրաշք արա իմ կյանքում, Տերն ասում է, ասել է, որ դու իմ կյանքում հրաշք ունես, մի օր հրաշք արա իմ համար, մի օր ծոմ պահի իմ համար, մի օր առավոտելի գոհացի ինձանից, մի օր իրի գորը գոհացի ինձանից, մի օր թող ամեն ինչը ու գնա ծառայ ցան։ Մի հատ հրաշք արա իմ համար, որտեղ ես եմ քեզ ամեն բանը տվողը։ Ինչ որ ունես, այդ ես եմ քեզ տվել։ Հալելույա։ Ու Եղյան, երբ որ բոլորը հավաքվեցին այդ սարի վրա, Եղյան մոտիկա պատկերացնում եք, այդքան մարդ հավաքված, Եղյան ոչ մեկ, ոչ մի մարդ, որը որ չի ճանաչում կենթանի Աստծուն, այս բանը չի կարող անել։ Միայն այն մարդը, որ ճանաչում է կենթանի Աստծուն, նա կարա այսքան մարդ հավաքի ու փառավորի տիրոջ անունով։ Եղան մոտենալով ամբողջ ժողովրդին ասաց. Գիտեք, ես մտածում եմ ամենալավ միկրոֆոնը Եղիայի մոտ էր։ Դա սուր փոքր ներկայությունն էր։ Իրան պետք չէր ոչ միկրոֆոն, ոչ ուսիլիցել, ոչ սինթեզատոր, ոչ նման պետք չէր իրան։ Իրան պետք էր պրոստը ճանանչել կենթանի Աստծուն։ Ու ինքը մոտիկացավ ու ինչ ասեց ժողովրդին. «Մինչև երբ պիտի կաղեք երկու ոտքով»։ Դե մի հատ ուշադիր այս խոսքերին, մի հատ ուշադրություն դարձրա, խնդրում եմ։ «Մինչև երբ պետք է կաղեք երկու ոտքով»։ Тоես ասվա եթե Տեր Աստվածն է, Տերը Աստվածն է, գնացեք նրա հետևից։ Եվ եթե պահաղն է, նրա հետևից գնացեք։ Դես որոշում, ապրիցիկից ես, որոշում կայացրեք։ Ո՞վ ես դու Քրիստոսի մեջ։ Ես հավատում եմ իմ Աստծուն, բայց ինձ նեղացրել են։ Ուշադրություն դարձրա, դու ում ես հավատում։ Ես հավատում եմ Աստծուն, բայց ինձ փող է պետք։ Ես պետք է աշխատեմ։ Այսօր աշխատանքը շատ լավ է, բայց ես պետք է այսօր փող աշխատեմ։ Ասում եք, ինչքան դուք պետք է երկու ոտքի վրա կաղեք։ Նույնիսկ Աստված չի կարա բացի երկնքի պատուհանները, որպեսզի մեր վրա լցվի իր օրհնությունները։ Եթե Տերը չորնես, մեր 1000 ռուբլին մի ռուբլու տալնելու։ Ես հիշում եմ, երբ որ ես նոր էի դարձել եկի հավատքի, ես աշխատում էի, ես խանութ ունեի բազարում ու կիրակի օրը ես պետք է գնամ ծառայության։ Ես ինչ էի անում, ուրեմն առավոտ վազում էի բազար, ապրանքը թողում էի ու վազում էի եկեղեցի, գնում էի եկեղեցի, իմ տիրոջ հետ հանդիպում էի, օրհնություն ընդունում էի, լցվում էի տիրոջ հոգով, լցվում էի խոսքով ու նորից վազում էի բազար։ Ես երբ որ գալիս էի բազար, Սաղիրանց խանութները փակում էին, ես բացում էի։ Սաղ ասում էին, դու երևի դիժ ես, հիմա ով կգա քո խանութը։ Բոլորս փակում ենք, եթե մենք տուն արդեն առաջ մինչև ժամը 2-ն էր բազարը, նրանից հետո չհետո նոր եղավ բազարը երկար։ Մինչև 2-ն էր, հետո էլ մարդ չկար։ Ասում էին ոչինչ։ Ընդամենը մի 40 րոպե էին կայնում, ու այդ մարդիկ ուշացած ովքեր գալիս էին բազար, Սաղ գալիս էին իմ մոտ, որտեղ Սաղ փակ էր։ Մենակ եմ մոտ էր բաց։ Ու հետաքրքիր գիտեք ինչն է։ Ես դնում էի 5 անգամ թանկ քանս թե իրանք։ Ու մարդիկ գալիս էին, այդ մենդը նայում էին, գալիս էին մոտ, ասում էին, «Այ էսի ապրանքա, կարքին գին ունի, էլի լրիվ գիտային այն է»։ Բայց նույն բանն էր, ես ընդեի ծուպակով կվառնում էի, բացում ստե ծախում էի։ Իրանք ուպակովքին էին ծախում 25 ռուբլի, ես մի հատ էի 25 ռուբլի ծախում, 12 հատ էր ուպակովքի մեջ։
Աստվածնենց էր օրնում, որոնցից դաժե 8-ով էին առնում։ Ու այդ քեր ժամվա մեջ ես ին գումարը դնում էի ջեբը սուսփուս էդ միտու։ Ու Աստված պահում էր ինձ։ Երբեք մի մտածեք, որ Աստված անհավատարիմ Աստված է։ Եթե դու ուզում ես հրաշք տենաս, ասես Տեր, ես ուզում եմ հրաշք տենալ։ Տերը պետք է ստեղծի այդ սիտուացիան, որ դու հրաշք տենաս։ Ո՞նց կտենաս հրաշք, եթե չգիտես որ դեկա այդ հրաշքը։ Ո՞նց դու կքայլես ջրի վրայով, եթե դու անտառում ես։ Ո՞նց դու կլսես Աստծո ձայնը, եթե ականջներդ փակելես։ Դու եթե ուզում ես հրաշք, դու պետք է դու ասես Աստված, իմ հրաշք եմ ուզում, ասես ես մենք պետք է ստեղծեմ այդ սիտուացիան քո կյանքում, որ իմ հրաշքը տենաս։ Ասում ես, քան պետք է կաղեք երկու ոտքի վրա։ Ես հիշում եմ մի հատ ավետարանիչ ինքը նոմա ջահել տղա մոտիկանում է իր հորը, ասում է՝ «Պապ, հերը հնումա բապտիստական եկեղեցու հովիվ»։ Ասում է՝ «Պապ, ես մտածել եմ, ես պետք է հովիվ ընդեմ»։ Ասում է՝ «Տղա ջան, գործ ունես»։ Ես այսքան տարի ծառայում եմ, ոչ մի լավ բան չկա հովվի ծառայության մեջ։ Դու սոված կմնաս։ Այս երիտասարդն է թումա տիրոջ առաջ ասում է՝ «Տեր, դու ինձ ասում ես, որ ես ավետարանը քարոզեմ, որ ես հովիվ ընդեմ»։ Բայց մեր եկեղեցու հովիվը, որին պապան է, այս 40 տարի է եկեղեցում հովիվը, ինձ ասում է, որ դու սոված կմնաս։ Ու Տերը խոսում է իր հետ ու ասում է՝ «Դու հացի կարիք երբեք չես ունենա»։ Գիտեք, երբ որ մենք մարդ ենք կանչում մեր տուն, չենք ասում «Արեթան բատրը, բադրջանի խորոված ուտենք»։ Մենք ասում ենք «Արեթան հաց ուտենք»։ Ինչ ենք կարծում, մենք մինակ հաց ենք դնում սեղանին, թե ամեն ինչ ենք դնում, մինակ դա հացը մոռանում ենք, բայց մնացած ամեն ինչը դնում ենք։ Այդտենց Աստված է մեր Աստված։ Եթե որ ասում դու հացի կարիք չես ունենա, ինքն ասում է՝ «Ես այդ հացի վրա, որ պետք է տամ քեզ, սևիկրա եմ դնելու կարաքի հետ»։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, կաղում ենք մենք, Աստված է մեր Աստվածը, թե պահաղի կուրքն է մեր Աստվածը։ Ես այսօր ժամանակ չունեմ պատմեմ այդ կուրքերի մասին, թե դրանք ինչ անեծքներ են բերում մարդու կյանքում։ Ինչ անում բահաղի կուրքը, ինչ անում ես ամոթի աստարտի կուրքը, ինչ անում մեհյանների կուրքը, ես հայերենով չեմ կարա դի բացատրեմ, ռուսերենով կարամ բացատրեմ։ Դրանք սարսափելի բաներ են, սրանք կեղտոտության, պղծության ու ագահության դևերն են։ Սա ագահության դևն է, բահաղի կուրքը դա ագահության դևն է, ամոթի աստարտի կուրքը դա անառակության դևն է, սա կին Աստված է, սա անառակության դևն է։ Հասկանում եք, մեկ էլ մի հրայինները դա, մի հատ գիտեք ինչ է, դա կրապաշտություն է, որ ինքը օգտվա, ինքը անպայման պետք է մտնի մարդու սրտի մեջ ու պղծի մարդուն, հեռացնի Աստծուց, գողանա հավատքը։ Ու մենք երբեմն հեշտությամբ տրվում ենք այդ հոգիներին, ու Եղիա Մարգարեն ասում է՝ «Որոշում կայացեք, կամ դուք ագահ եք կրապաշտ ու անառակ, կամ դուք Աստծո եք հավատում»։ Բուկվալն ինքը տենց ասում, որ դուք որոշում կայացրեք, կամ դուք կրապաշտ եք, կամ կենդանի Աստծո ժողովուրդ։ Դուք չեք կարա մեջտեղը ընդնեք, դուք չեք կարա ասեք, դու ես ոչ ընդեմ, ոչ ընդեմ, այտենց տեղ չկա, եթե տենց տեղ ընդներ, հիմա հետի լծվել էր, էլ տեղ չեր ընդի այդ տեղը, որտեղ սաղ կուզենային մեջտեղն ունեին։ Ոչ, Աստծո խոսքն ասում է՝ «Կամ դու Աստծուն ես, կամ բահաղին ես»։ Որոշում կացա։ Գիտեք, շատերը մտածում են, դե լավ նորմալ Աստված սերա կբժշկի, կկոգնի կանի, Աստծո խոսքն ասում է՝ «Ինչ ցանի մարդս, այն էլ հնձելու»։ Ասում եմ, մի խափեք, Աստված ողբարուգային մի բայց, ինչ ցանի մարդը, այն էլ հնձելու։ Եթե դու տենում ես մեկը վատ բան ացանում, մի իրան բանալա, իր համար աղոթի, որ հետև իտի վտանգավոր է, այդ մարդը մահանում է, այդ մարդը կարիք ունի քո օգնության։ Հալելույա։ Եղել ասար ժողովրդին, 22-րդ խոսքը, միայն ես եմ մնացել տիրոջ մարգարե, բահաղի մարգարեները 450 հոգի են, մեհանների կրապաշտ մարգարեները 400 հոգի են, արդյոք մեզ երկու եզդան, նրանք թող իրենց համար ընտրեն մեկին, կտրտեն այն ու դնեն փայտերի վրա, սակայն կրակ թող չվառեն, ես էլ նույնը անեմ, մյուս եզան
Մյուս եզանը դնեմ փայտերի վրա եւ կրակ չվառեմ։ Դրանից հետո դուք դիմեցեք ձեր աստվածներին, իսկ ես Տեր Աստծուն, այն աստվածը, որ հրով կպատասխանի կրակով, նա է աստվածը։ Ամբողջ ժողովուրդը պատասխանեց ասելով, ճիշտ խոսք ասեցիր։ Մենք մտածում ենք, ասում ենք, Տեր Աստված, ես այսքան աղոթում եմ, խինձ չես լսում։ Դուք պատկերացնեք, Տեր, ես այսքան աղոթում եմ, խինձ չես լսում, ի՞նչն է պատճառը։ Ակազվեցը կա պատճառ, խիտերը չի լսում։ Ու նաև հետաքրքիրն ի՞նչն է։ Բերեցին, հավաքվեցին այդ 1300 հոգին, մեծ շրջան կազմեցին, եզը մարդետես մի հատ լավ մուլտիկա, շատ հետաքրքիր մուլտիկա, թե ոնց են ընդեղ այդ բահաղի կուրքին կանչում։ Բերում են այդ եզը կդրտում դնում են ու նայեք ինչ ասում, Եղել ասաց Ամոթի Աստարտի մարգարեներին, ընտրեցեք ձեր համար մի զավորակ և առաջնու ես, դուք սկսեք, քանի որ բազմամարդ եք, տվեք ձեր աստվածների անունը, սակայն կրակ մի վառեք։ Նրանք առան իրենց տրված զավորակը, եզը և այդպես արեցին։ Նրանք առավոտից մինչև կեսօր դիմելով բահաղին ասում էին, լսիր մեզ բահաղ, լսիր մեզ, բայց ոչ ձայն կար, ոչ պատասխան։ Նրանք ցատկոտում էին իրենց կուռացած զոհասեղանի շուրջը, կառուցած զոհասեղանի շուրջը։ Այդ ինչ հետաքրքիր է, մի առավոտ սկսել են, մինչև կեսօր աղոթում են ու պատասխան չկա, որտեղ աստծուն չեն աղոթում։ Ասում Աստծո խոսքը, չունեք, որտեղ չեք ուզում, ուզում եք, չեք ստանում, որտեղ ձեր ցանկությունների համար եք խնդրում։ Ձերի քույրերս, եղբայրներս, ես շատ կուզենամ, որ մենք ճշտվենք, մենք ճշմարիտ Աստծուն պաշտենք։ Աստված չի դադարի մեզ լսելուց, Աստված չի դադարի մեզ պատասխանելուց, ամեն անգամ, երբ մենք ասում ենք Տեր, ինքնասպահ ես, մենք մենք պետք է հասկանանք, ում ենք Տեր ասում։ Մենք պետք է իմանանք, գիտեք, ոչ բոլորի մեջ կա ճշմարիտ հավատք, ոչ բոլորն են կենթանի Աստծուն պաշտում, ոչ բոլորը գիտեն ճշմարիտ Աստծուն։ Եթե մենք վերնածնոն չունենանք, եթե մենք սեր չունենանք Աստծո հանդեպ, եթե մենք նախանձախնդրություն չունենանք ճշմարտության հանդեպ, եթե մենք սեր չունենանք Քրիստոսի հանդեպ, մենք դեռ Աստծո ժողովուրդ չենք։ Մեր կյանքում առաջին տեղը պետք է գրավի Աստված, ոչ թե մեր կյանքն ու մեր ցանկությունները։ Մեր կյանքում առաջին տեղը պետք է գրավի Հիսուս Քրիստոս զորավոր Աստվածը։ Հալելույա։ Այս մարդիկ մինչև այդ մտածում էին, թե իրանք ճիշտ Աստծո են պաշտում, ու ամբողջ օրը իրանք կդրտում էին իրանց, իրանց ցավ էին պատճառում, գիտեք, այսօր շատերը մտածում են, եթե իրանք մի ժամ ու կես կանգնեն բիտոնի վրա ծնկաչոք, Աստված իրանց կլսի, բաղի կուրքին են պաշտում։ Մարդիկ մտածում են, եթե ես չգիտեմ ինչ որ մի բան անեմ, որ ինձ վնաս պատճառի կամ ցավ պատճառի, Աստված ինձ կլսի, մի հատ մարդ եկավ մեր տուն, ժամանակը թռնում է, մի հատ մարդ եկավ մեր տուն, սենց Հիսուս կինոնով ա տեսեք ու կասի ավետարանի, Հիսուս կինոն, ինքը այդ կինոյի նման, այդ դերասանի նման, մազերը սարքեր էր սիրում, ակուրատնի, եկավ մեր տուն, բացեցին դուրը զանգը տվեց, ասեց, բարև ձեզ, հավատացյալներս տեղ եմ ապրում, ասինք այո, ասեց, ես Մարգարե եմ։ Մենք ուրախացանք, ու մենք էլ նոր ենք ապաշխարել, մի ամսվա ապաշխարած ենք, մենք գիտենք, որ եթե Մարգարեա գալի, էդի մեծ հրաշք կա, մենք պետք անպայման իրա ոտերը լվանք, հաց կերցնենք, բերինք, ոտերը լվացինք, հացը կերցրինք, չենք հարցնում, ես ի՞նչ Մարգարե ես, հասկանում եք, ու երբ որ ինքը արդեն մի երկու օր մնաց մեր տունը, ասես, դուք չեք տնում, ու՞մ եք ինձ նմանացնում, ասես, չգիտեմ, ասես, նայիք, ես Հիսուսին եմ նման, օպա, մենք խառնվանք իրար Ռոզանի հետ, ասեցի, բայց դու ինչ եկել ես, դու ասում ես, որ դու Մարգարե ես, բայց մի հատ Մարգարեություն չկա, ես այդ շուտ քնող եմ, Ռոզանին թողում եմ, այդպես տասիկոմեր ես, իտում քնում եմ, որտեղ աշացում եմ, հեռու հենց Մարգարեան անձի կզարթնցի ես, հլդում եմ առավոտ, նա ասում է, ոչ մի բան չի ասել, լավ ասի, ես պտի ուրեմ Մարգարեան, ամսուս,
Գնացի հոգեցի Տիրոջ, ասի դեր Աստված, մենք չենք հասկանում ով այս մարդը, քեֆ անում մեր տունը, մենք էլ չգիտենք ով, ոտերն ենք լվում, մասաժ ենք անում, մազերն ենք սիրում, ինչ ասես անում ենք։ Ոբշեմ, Աստված հետս խոսաց, ասեց իմ մոլորված որդին ա։ Հելա, ես եմ մի ամիդ, նոր եմ հլը, մի ամսվա հապաշխարած եմ, հելեմ, ասմա, ես գիշեր Աստված քեզ բան չասեց իմ համար, որտեղ ինքը մինչև այդ ասպեր տերեք այցելի ու կասի, թե ես սովեմ, հա, ասի ասեց, ինչ ասեց, ասի ասեց, որ դու իմ շփոթված որդին ես, սա ով հետ ես խոսացել, ասի Տիրոջ հետ եմ խոսացել, հա, ասեց, էթում եմ ինձ խաչը հանեմ, ասի ոնց, ասես չես տրում, ես Հիսուսին եմ նման, իմ տկարություններով հանդերձ, էթում եմ ինձ խաչը հանեմ, որպեսզի Հիսուսը փառավորվի ինձանով, օպա, ասի ստեղ լրիվ են չի, տես հասկանում եք, որ շատերը ուրիշ ձև են հասկանում քրիստոնեությունը, դա բահաղին են պաշտում, մեզ կդրել պետք չի, մեզ պետք չի գոռալ, մեզ պետք չի շլ, մեզ պետք է անկեղծ հավատալ Աստծուն, անկեղծ, Տեր, երեխո հավատք, չէ, եթե չնեք ասեց ես մանում, երեխո հավատք, Տեր, դու ասել ես, որ ես կբժշկվեմ, վսյո, պրոբլեմ չունեմ, ինձ պետք չի ժամերով աղոթել, ասպա հեթանոսներն են ժամերով աղոթում, ինձ պետք է պրոստե այդ խոսքը, որ Տերն ասում է իմ կյանքում, հայտնություն դառնա իմ մեջ ու բոցավառվի, վսյո, ոնց անգնում սերմը, չէ, այդ խոսքը, որ ասպա Տերը ես քեզ բժշկել եմ, էդի պրոստե լոգս պտի չլնի, դա պտի լի ռեմա, այսինքն խոս ուղված քո կյանք, այդ խոսքը դու պետք է բռնես, այդ խոսքը հայտնություն բերի քո մեջ, հա, եվ որ ստանաս այդ խոսքը, եվ որ այդ խոսքը կենթանանա քո մեջ, այդ ապտուղ վերող խոսքը, ոչ թե առավոտից իրողում բահաղ, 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 Հիսուս, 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 Հիսուս օգնի, Հիսուս, Հիսուս օգնի, հասկանում եք, դա չի, մենք պետք է անպայման ունենանք մի հատ հիմք, որ դրվում է մեր կյանքի, մեր սրտի ներսում, նայեց հետո, եվ որ ես այդ մարդուն ասեցի, լսի ասի, գիտես ինչ կասի, Տիրոջը 3-4 օր մեր տունն ես արդեն, գնա քո համար, հետո իմացանք, որ ուժեղ նկարիչ ա, գնա ասին քո համար, նու ուներ արհեստանոց բան, ընդեղ ապրի, ասեց, ես ձեզ մի բան եմ իմ ասում, 40 օր ծոմ եմ մտնում, յա, ասի հուսանես, ես 40 օր մարգարեն մինակարածով մտնի, արի նտենանք ես ծոմի մեջ ինչ ասում Տերը, աղոթեցինք ինքը մտավ ծոմ, առավոտ Ռոզանը սիրնիկներ էր սարքում կուխնիում, ես սիրում եմ առավոտ սիրնիկ ուտեմ, իմ համար սիրնիկ էր սարքում, իչավ երկելով իչավ միած սիրնիկ վերցեց սեզ բերոնը գնաց, ոսի յա, հլս պասի, բա դու ծոմ էր, դյասմ է իշկերը որ միած սիրնիկ, վսյո, ասի չէ, մեկ էլ խոստովանեց, ասեց ես ընգել եմ, ես մերքի մեջ եմ, պրոստը տեղ չունեի մնալու, սովված ծանավ առավոտից, իգուր նրա մարեի ձեզի խաբում, այդ տնաշ է, դա ճիշտ նասեր մենք ատենց խվեցին, իշքան մնաց մեր տունը, մի կես տարի մնաց մեր տունը հետո, մենք չհանեցինք իրանքի, որտև ճիշտ եկավ, եկավ բացվավ ճշմարտություն, ինքը դադարեց այդ ամեն ինչը անել, հասկանում, եվ որ ճշմարտությունը բացվում է, մարդու կյանքը փոխվում է, խիստ խափում, ճիշտ ասա, ասա, որ դու չես կարում, ասում նայեք, են Աստվածը, որ կրակով կայցելի, բայց երբ կայցելի, երբ որ դու ճիշտն անես, բահաղի կանչում են, բահաղարի, բահաղարի, ոչ մի բան, ոչ մի հարց չի լուծում, բահաղ դու այսօր արի, բահաղարի, խնդրում են բահաղարի ու նրանք բարձրաձայն կանչում էին ըստ իրենց օրենքի, սրելով ու գեղարդներով իրենք իրենց կտրատում էին, ըստ իրենց օրենքի, ակնհայտ միշտ արել են, կտրատում էին, մինչև որ արյուն հոսեց նրանց մարմնից, դու պատկերացեք ինչ ա կատարվում, եկել են, որ Աստծուն կանչեն, նայեք ինչ ա կատարվում, և երբ երեկոն մոտենում էր, պատկերացում եք ամբողջ ու իրան գորգորում են իրանց Աստծուն, ինչ վիճակ, ես ընգել են երևի, ես սփրթել են իրանց, մտածում ես ինչ ա կատարվում, սակայն ոչ մի ձայն չկար, լռում էր, այն ժամանակ Եղյան խոսեց, գարշելի կուրքերի մարգարենների հետը, գարշելի, իսի շնավ բարը հայերենով, գարշելի կուրքերի մարգարենների հետ ասելով, հերու կանգնեցեք, հիմա ես եմ իմ ողջակեզը անելու, շատ հետարքիր մի հատ տեղ ես բաց թողեց, ես այդիկ կարդամ,
Երբ կեսոր եղավ, թեզ բացի եղյանց աղրեց նրանց ասելով, բարձրաձայն կանչեք։ Չէ որ Աստված է, կարող ես զբաղված ա, կամ գործ է կատարում, կամ գուցե քնած է, զարթնցրեք։ Իշքան այն քրիստոնաները, որոնք որ չեն ճանաչում Աստուն, իշքան նման ա, չէ՞ էսի։ Կարող Աստված չլսավ ինձի։ Մեկ-մեկից մոտիկանան ասում են, հոր, այն Աստված ինձ չի լսում, ասում են, դու որ Աստուն ես աղոթում։ Ո՞վ ա քո Աստված, ո՞ւմ ես աղոթում։ Մեր Աստվածը լսող Աստված ա, մեր Աստվածը խոսող Աստված ա, ես չգիտեմ Աստված, մեր կենդանի Աստված, որ չլսի, ո՞նց կարող ա պատահի չլսի։ Մի հատ քույրիկ մոտիկացավ ինձ 40-տարի մեջ, թե որտեղ էր, չեմ հիշում, մոտիկացավ ինձ, ասեց, «Սյո, Աստված էլ ինձ չի լսում», ասեց, «Ինչի»։ Ասում ա, «Դե միշտ էթմի աղոթում էի, որ տրոլեյբուսը գար»։ Ասում ա, «Այս անգամ գնացի աղոթեցի, տրոլեյբուսը չեկավ»։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ ա կատարվում, նայեք հետաքրքիր ինչն ասում ա, մի գուցե նա զբաղված ա, այն իշքան քրիստոնյաներ կան, մտածում են իրանց Աստված զբաղված ա, ու ինձ գալի մոտիկան ասում, դա Բոգը դիդամին ա, էդ ինչ ա նշանակում, Աստված ասում ա, դա ինչ, հո իմ մասին չի մտածելու, տես իմ Աստված զբաղված ա, հայ ժողովուրդ, մեր Աստված զբաղված չի, մեր Աստված ադնավրեմենն է, մի առժամանակ, համ ինձ ալսում, համ քեզ ալսում, համ էլ ամերիկային իմ հորողբորտոքում։ Կամ էլ իշոր բան անում ասմա ձեր Աստվածը, բարձր ձեն հանեք, բարձր գորացեք, կամ էլ քնած ա, իսկ Աստծո խոսքն ասմա, մեր Աստված քնած չի, մեր Աստված զարդուն Աստված, ամեն։ Հալելույա, փառք մեր Հիսուս Քրիստոսին, փառք մեր զորավոր Աստծուն, որ պատասխանում ա մեզ, որ կյանք ա դրել մեր մեջ, որ հոգի ա դրել մեր մեջ, ու մենք երբեք ու երբեք պետք չմտածենք, որ իրա ձեռը կարճացել ա ու մեզ չի լսում։ Ամեն, ես գնում էի Հայաստան մի 22-23 տարի առաջ, այն ժամանակ ավտոբուսներ էին եթում, ու մեր ավտոբուսը մանավանդ այն ժամանակ հին ջարդված ավտոբուսներ էին, տող լուսներ կորում, տող ակներ ցարկում, հին ավտոբուսներ էին, ու երբ որ եկանք, պետք է արդեն հասնեինք Կավկաս, մեր ավտոբուսը ռեկետները կանգնացրին, շրջապատեցին մեր ավտոբուսը, ես էլ մեջ ես, արդեն քրիստոնյա տղա էի, ես էլ մեջ եմ, ու մտ եկան զենքով, շոֆերին հետ, շոֆերին իջեցին խոսմին, մեկն է կանավ դրանդեմը, որ ոչ չի իջնի, ասի, տեր, ես ինչ կարամ ստե անեմ, ու կողքերը լիքը շներ են հաճում, ես էլ ամ շներից վախենում էի, ասում, եթե իջնեմ, ինձ չեն թողի իջնեմ, իջնեմ էլ շներից են վախում, չեմ կարող ոշմանանեմ, ինչ անեմ, ու տերը դրեց սրտից իջնեմ, բայց դրանդեմը մեկը կայնացա պիստալետով, որ ոչ ոք չի իջնի, ու ես սենց հելա, բարձացա, գալիս եմ դրան մոտ, այդ մարդը նայում ա երեսիս, սենց քաշմամիկով ես իջնում եմ, ոչ ման չի ասում եմ, իջնում եմ այդ շների մեջով, աղոթելով այդ շուրջը սենց գնում եմ ավտոբուսի կողքը, այս սենց Ֆրանսիա ավտոբուսի կողքը, երկրորդ կրոգին մինչև եկա ստե, ինչ-որ մի բան եղավ, դա այս հետո ավտոբուսի շոֆերը անընդհատ ֆռռում ինձ հարցնում էր, «Էդ ինչ եղավ»։ Ասում եմ, չգիտեմ, իրանք գիտեին, որ ես հավատա, ասի, ես պրոստ աղոթում եմ, ուրեմն այդ մարդիկ Ֆրանսին իրար հետ, ես իմ ինչ էլ խոսացին, իրանք ուրիշ ազգ էին, ես իմ ինչ էլ խոսացին, արագ-արագ նստան ավտոները քշին ու գնացին, այդ շոֆերը ինքը ոչ մի բան չէր, բայց թալանելու էին մեզի, ինչ ունեինք վեկալելու էին, ու ես մի բան հասկացա, իմ Աստվածը զորավոր է, ու դե փառավորվավ Աստված, այդ շոֆերն ասեց, ոչ մի տեղ մի նստի, արի նստի կողքս, ճամփին իմ համար աղոթելով էթ ասեց, վախենում եմ, նստել եմ կողքը, աղոթելով հասել ենք Հայաստան, ու ասեց, եթե հետ էթ ասիմ ավտոբուսով, փող չտաս, կողքս նստի, հետ էթ ասիմ, գիտեք, իշքան մեծ զորություն կա մեր մեջ, նայեք Եղյան ամբողջ Աստծո ժողովրդին ու հետ կրապաշտներին հավաքել էր, որպեսի ցույց տար Աստծո զորությունը, ոչ թե անարգել Աստծո անունը, այլ Աստծո զորությունը, որ իրականում Աստված զորավոր Աստված ա, ես իշում եմ Ֆրուզան էր եթում Հայաստան,
Այդ վարորդն ասել է, դու ոչ նստի էլ իմ կողքը, նույն բանը հիշում ես։ Նստի իմ կողքը աղոթի մեր ճանապարհի համար, ասում, ոչ մի միլիցա չի կանգնի ասում, որ դուք աղոթում եք։ Իսկ այն ժամանակ յուրաքանչյուր միլիցեն դա գումար էր։ Հալելույա, այնքան վկայություններ կա տիրոջ հրաշքի մասին, այնքան վկայություններ կա տիրոջ զորության մասին։ Երբ որ մենք ասում ենք, Տեր, փոխին բնավորությունը, ի՞նչ է կարծում Աստված, ի՞նչ է անում, ո՞նց է փոխում, ինքը գալիս է ու քեզ լեկցիա է կարդում, թե ինչ-որ բան քո մեջից հանում շպրտում է, ի՞նչ է անում, որպեսզի փոխի քո բնավորությունը, քեզ տալիս է համապատասխան մարդիկ, որոնք ցույց են տալի քո թերությունները, դու փոխանակ դրանց սիրես, դու դրանց անպատվում ու լարում ես։ Դու ասում ես, Տեր Աստված, իմ բնավորը ով է, կա՞ տես մարդ ստեղ, որ մեկ աղոթում է, Տեր իմ բնավորությունը փոխի, փառք ասում երկու հոգի կան իրեր։ Ու Աստված, ասենք, հալելույա, Տեր ջան, նախար շատ հետաքրքիր է մեր Աստված, շատ զորավոր է մեր Աստված, Բաղի կուրքը չի, ոչ էլ ամոթի Աստվածը, ոչ էլ մեհրայինների կուրքը, Աստված կենդանի Աստվածը։ Ասում ես, Տեր, բժշկի ինձ։ Աստված խոսում է հետը, ասում է, ես քեզ կբժշկեմ, բայց դու պետք է ներես։ Ասում ես, Տեր, դու ինձ չհասկացար։ Ես քեզ ասում եմ, բժշկի ինձ, ասում է, 100% ես քեզ կբժշկեմ, բայց դու պետք է ներես։ Դժվար է։ Հիշի, ում ես պաշտում դու։ Ո՞վ է քո Աստվածը, այդ ժամանակ ամեն բան կգնա նորմալ։ Ու հետարքիր մի հատ բան է տեղի ունենում։ Հեռու կանգնեցեք, ասում է հիմա, ես եմ ողջակեզ նանելու։ Այս նայք հրեմի հատ ինչ հաստատ հավատացյալա, ինչ հաստատում հավատացյալա, ոնց է հաստատվե իր Աստծո վրա, փախած է եղել, մինչև է փախել էր, անձրև չկար, բայց ինքը ասում է, հիմա դուք կուրքապաշտ մարդիկ, հեռուկ այն եք, դու գիտեք այդ կրքապաշտները ուրիշ ազգեր էին, դա Աստծո ժողովրդի մեջի մարդիկ էին, որոնք պրոստը չէին ուզում խոնարվեն, կենդանի ասում, ինչի համար, որպիսի Հեզաբել թագուհու սեղանից ուտեն։ Շատերն այսօր չեն ուզում ենթարվեն կենդանի ասում, որպիսի այս աշխարհի Հեզաբել սեղանից հաց ուտեն, որպիսի մի փոքր իրանք հարստություն ձեռք բերեն, որպիսի մի փոքր բան լինի, որ ուտեն։ Այդ դրա համար էլ իրանք պաշտում էին կեղծ Աստվածներին։ Իսկ Եղիան չեր ուտում ոչ ոք, ասում ուտում էր ագրավների բերած ուտելիքը, ագրավները միս ու ջուր էին բերում, բայց ինքը պաշտում էր կենդանի Աստծուն։ Նաև տարբերությունը, սրանք օգտվում էին Հեզաբել թագուհու սեղանից, չող սեղանից, հավերը խաշած, խոզերը տապակած, այդ վարդ հրեաները խոս չէին ուտում, հատյա սրանք կրապաշտ էին կարող ուտում էին, եղնիկները, բադերը, սագերը, իրանք ուտում էին, հրճվում էին, քեֆ էին անում, ուրախանում էին, ասում էին ի՜նչ լավ է, բայց եկավ մի օր, իրանք պազորի տակ ընկան, բայց եկավ մի օր, իրանց Աստվածը, որ իրանց փորն էր, իրանց Աստվածը, իրանց դավաճանեց, ու ոչ մի ձեն չհանեց, հալելույա, ոչ ի՞նչ չէ, որ սենց ասում եմ, նորմալ է, լուրջ եք ասում, կարևոր ուշադիր է, հին ուխտում Աստված պատվիրել էր, որ իմ զոհասեղանը կսարքեք քարից, բայց քարը պետք է գործիք կպած չլինի, որ ինքը մարդկային ձեռի գործ չլինի, նայեք նորից, Աստված չի ուզում, որ մենք գործերով արդարանանք, ով կարա գործերով արդարանա, ոչ ոք, մենք արդարանում ենք հավատքով միայն, ամեն։ Փայտը դրեց զոհասեղանի վրա, կտրտեց եզը, դրա կտրտած մասերը դասավորեց զոհասեղանին դրված փայտերի վրա, նա ասաց 4 սափուր ջուր բերեք և թափեցեք ողջակեզի և ջարդված փայտերի վրա, ապա ասաց դարձյալ արեք, նրանք նույն բանը կրկին արեցին, Եղիան ասեց 3-րդ անգամ էլ արեք, նրանք 3-րդ անգամ էլ արեցին։
Հիշում եք ես ինչ էի ասել սկզբից, որ աղոթել էր, որ անձրև չկար։ Ջուրը էդի ամենաթանկ բանն էր։ Ու եթե 3 անգամ ջուր զոհեին, էդի նշանակում էր իրանք, իրան զապաշ, ջրերը սաղ տվեցին, ու ինչ վկայություն կար, որ կարողա անձրև գար։ Եղեն ասես բերեք ջուրը, ու մարդիկ, երբ որ լուբապից ո՞նց է հայերեն, հետաքրքրասիրության մեջ են, հետաքրքրության մեջ են, իրանք պատրաստ են ամեն ինչ անել, լիշ բտենան, ինչ անելու վերջում։ Իրանք այդ ջուրը բերին լցին, ինքը այդ փոս են արել զոհասեղանի կողքը, ուրեմն այդ փոսը լցվավ ջրով, ու տեսեք ինչ աղոթք արեց։ Սպասեց, ինքը չվրազեց, կա ժամանակ, երբ որ մենք պետք է աղոթենք Տիրոջը, կա ժամանակ քարերը հավաքելու, կա ժամանակ քարերը գցելու, կա ժամանակ զոհի, կա ժամանակ հանգստանալու, դա շատ կարևոր բանն է։ Երանի են մարդը, ով կճանաչի իր ժամանակները Տիրոջ առաջ, երբ աղոթի, երբ կարդա, երբ այն հոգնած ժամանակ, երբ որ դու աղոթում կարդում ես, միայն աղոթի, դա շատ լավ աղոթքը ուժ է տալի, իսկ երբ որ թարմ ես, առավոտ շուտ կարդա աղոթի, դա ավելի ազորացնում մարդուն, ամեն։ Նայք ինչ էրավ, զոհի մատուցման ժամին եղյան երկինք աղաղակելով ասաց, Աբրահամի, Իսահակի ու Իսրայելի Տեր Աստված, թող այսօր համոզվեն, թե դու ես Իսրայելի Տեր Աստվածը և ես քո ծառան եմ, ես արեցի այս գործերը քո կամքի համեմատ, լսիր ինձ Տեր, պատասխանիր ինձ հրով, որ այդ ժողովրդը գիտենա, թե դու ես Տեր Աստվածը և դու հետ դարձրիր այս ժողովրդի սիրտը։ Եվ երկնքից կրակ իջավ Տիրոջից լափեց եզը ու փայտերը, կլանեց փոսի հողն ու ջուրը, երբ ամբողջ ժողովուրդը տեսավ, դա ընկավ երեսնի վրա և ասաց, արդարև Տերն Աստված է, Տերն Աստված է, եղյան ասաց ժողովրդին, բռնեք պահաղի մարգարիներին ու կոտորեք։ Մենք ասում ենք Տեր, մաքրի հայկական ծառայությունը, մենք ասում ենք Տեր, քո սրբությունը թողա մեր եկեղեցու մեջ, մենք աղոթում ենք այդպես աղոթներով, ես եմ աղոթում այդպես աղոթներով, իսկ Աստված գիտի սրտերը, Աստված գիտի ով է բահաղի կուրքին պաշտում, Աստված գիտի ով է սխալ ճանապարհով էթում, Աստված սկսում է իր մաքրությունը, Աստված բացում է իր կրակը, տալիս է իր կրակը։ Գիտեք Սաղմոսների մեջ ասում է, ամեն մարդ չի կարող կանգնել Աստծո լեռան վրա, մաքուր սրտովները Աստծուն կտենան, մաքուր սրտովները Աստծուն կտանան, Աստծուն կճաշակեն, Աստծուն կհավատան, արդարությունը մեզանից չի, եղեն չի ասում ստեղ, Տեր, ես արդար եմ քո առաջ, ասում Տեր, ես արեցի քո կամքի համեմատ, դրանք տարբեր բաներ են, մենք պետք է Տիրոջ կամքը կատարենք, քանի որ Տիրոջ կամքը կատարողները մնում են հավիտյան։ Հիսուս Քրիստոսը, երբ որ եկավ երկրի վրա, ինքը քայլում էր Իսրայելի ժողովրդի մեջ ու ասում էր, ով ծարավա, եկեք իմ մոտ ու խմեք, ով ծարավա, հասկանում եք Աստծուն չես կարա մոտիկանաս պրոստը տակ, դու պետք անպայման ծարավ ունենաս, որպեսզի դու տենաս Տիրոջ հրաշք, ձեռքը։ Ես ուզում եմ մի քանի կետ ասեմ, որպեսի յուրաքանչյուրի սրտի մեջ ես կետերը մնան, առաջի կետը, մեզ պետք անկեղծ ընում Աստծո առաջ։ Գիտես ինչ, դու ինքդ լավ ես քեզ ճանաչում, յուրաքանչյուր մարդի, ես ինձ լավ գիտեմ, թե ես ներսից ով եմ, իշքանով եմ Աստծուն պաշտում, իշքանով եմ տեղ տալի Աստծուն, ես ինձ շատ լավ գիտեմ, բայց այդ տրանով չեմ դատում ինձ, այլ ընդհակառակ ուզում եմ, որ Տերը այդ ամեն բանը փոխի, որ Տերը իմ սիրտը ավելի դարձնի իրան։ Հասկանում եք, առաջինը միշտ է անկեղծ Տիրոջ առաջ, անկեղծության մեջ հակառակություն չկա։ Երբ որ մարդու մեջ կա հակառակություն, դա նշանակում է, որ բացակայում է անկեղծությունը, անկեղծության մեջ հակառակություն չկա, առաջինը պետք անենք անկեղծ Տիրոջ առաջ։ Տեսեք, ասում արդարը համարձակը առյուծի պես, իսկ անօրենը փախնում է, եթե դաժե իր հետևից ոչ չինգ է։ Եղյան, երբ որ եկավ, չվախեցավ թագավորից, ասեց հավաքի ժողովրդին, ես բան ունեմ ժողովրդին ասելու,
Առաջինը մեր անկեղծությունը կօգնի մեզ քայլել ճշմարտության մեջ։ Մեր անկեղծությունը շատ կարևոր է, համ Աստծուն, համ էլ մեկս մյուսին։ Եթե ես դնում եմ, քույրիկը իմ հանդեպ անկեղծ է, բայց ես կեղծավոր եմ իր հանդեպ, ես պետք է մտածեմ, ինքը ճիշտ է, անկեղծը միշտ ճիշտ է, կեղծավորը միշտ սխալ։ Մեր մեջ պետք է լինի մեծ բարձր անկեղծություն, որպեսզի հոգին բնակվի մեր մեջ, որպեսզի Աստված պաշտիտ անի մեր զոհը, որպեսզի գա մեր զոհը սեղանի համար, որպեսզի չհավաքվենք ու գոռանք, արի, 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 հավաքվենք ու ասենք Տեր նստեղա։ Էսի մեր երրորդ ծառայությունն ընդամենը, որ մենք հավաքվենք ու ասենք, լսեք, ինչ հետաքրքիրա, Տերը ստեղա։ Մեզ պետք չի ասել արի, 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 մեզ պետք է փառավորել Տիրոջը, որտեղ ինքը ստեղ է, մեր անկեղծության խաթր, որտեղ ինքն է խոստացել, ասել է հոգով պարզելը Տիրոջը կտենան, մաքուր սրտերը Տիրոջը կտենան, եթե մենք անկեղծ ենք, մեր սրտերը մաքուր լինի, մենք մտնենք ստեղ, մենք Տիրոջը տենալու ենք այս տեղը, մենք ասել ենք Տերը ստեղ է։ Մենք շատ անգամ մտածում ենք, որ մենք շատ ենք, նայեք, 1300 հոգի էին այս բաղի ծառաները, բաղի ուրքի պաշտողները, բայց Եղիան մի հատ էր, բայց Աստված եկավ ոչ թե 1300 հոգու մոտ, այլ եկավ այդ մի հոգու մոտ, որ անկեղծ կանգնած էր իր առաջ։ Ես ինչ հետաքրքիր ձեր ականի։ Լավ, հալելույա, զորավոր է Աստված, Աստված չեկավ այդ 1300 հոգու մոտ, որտեղ նրանք չէին պաշտում իրան, Աստված եկավ այդ մի հոգու մոտ, որ պաշտում էր իրան։ Միգուցե դու տոնը մենակ ես պաշտում, բայց եթե դու անկեղծ ես, Աստված գալու է քո մոտ, գալու է քո զոհի վրա, դու տենալու ես այդ ամեն ինչը։ Հասկանք այսօր շատերը, ես այն օրը նստած աղոթում էի, ասում էի Տեր ջան, փառք ես, ես միշտ սիրում եմ փառավորել Տիրոջը, ես երկրպագու եմ Տիրոջը, ես փառավորության խմբի մեջ չեմ ծառայում, բայց ես Տիրոջ երկրպագուն եմ, ես ամեն օր ասում, Տեր, իմ կյանքով ես քեզ եմ փառավորում, ես իմ խոսքերով, իմ ամեն ինչով քեզ եմ փառավորում, ու Տերը խոսաց իմ սրտի մեջ, ասեց, ցավում եմ, որ կան մարդիկ, որ հայկական խումբը մեր այս ծառայությունը փակվի դաժեք ուրախանան։ Ինչ ցավալի է, չէ, ում ես դու պաշտում, ում ես դու պաշտում, բանդե նայեք ինչ ա կատարվում, մենք զարմանում ենք, ոնց թե, բայ իհարկե, ո հալելույա, ես երրորդ ծառայությունն եմ, այդ լավ ծառայեմ, եթե մեմ Հայաստանը, այնց հետո լտնանք ինչ անում Տերը, հալելույա, մինչև գամ տնամ ինչ հեղափոխություն ա կատարվում, հալելույա, ամեն, գիտեք, մենք վախում ենք ճշմարտությունից, բայց Հիսուսն ասեց, եթե դուք ճանաչեք ճշմարտությունը, ինքն էլ հենց ձեզ կազատի, հասկացաք, երկրորդը, առաջինը անկեղծությունն է, երկրորդը, անկեղծ սիրեք ճշմարտությունը, միշտ եղեք ճշմարտության կողքին, Հիսուսն ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ճշմարտություն սիրողները սիրում են Հիսուս Քրիստոսին։ Թուրքիայում մի հատ աղջիկ ընդնում այդ երեցու ապաշխարում ար, ու գալիս է տուն, դետ վրաս զգում են, ասում են ինչ ա կատարվեք ու հետ, հիշեք ես որվա իմ քարոզի թեմանա, Կարմելոս լերան վկայությունը, այս են վկայությունն ա, որ մի հոգի, որ սիրում ա ճշմարտությունը, ինքը կարա մեծ հեղափոխություն սարքի, արտնությունը չի գալի, երբ որ 100,000-ներ են, արտնությունը գալիս է, երբ որ մի հոգի, անկեղծ իրա սիրտը տալիս է Աստծուն, ու ծառայում ա ճշմարիտ ու կենդանի Աստծուն, ու բերում ա փառքը Տիրոջ երկրի վրա, գալիս ա տուն, վրա զգում են, որ ինքը են չի, ասպեն ինչ ապատա, ասպեն ես այսօր ընդունել եմ Հիսուսին, ես էլ մուսուլման կաչեմ, ես քրիստոնյա եմ, ես պաշտում եմ Հիսուս Քրիստոսյանը, Հերն ասում եմ, տունը չես քնի այսօրվանից կքնես Սարայը, ու քեզ մի շաբաթ ժամանակ, եթե դու մի շաբաթվա մեջ չհրաժարվես Հիսուս Քրիստոսին, ես քեզ կսպանեմ,
Ես աղջիկներ թմանդեղ դե մամաները միշտ ոնց են գալիս, սկսում համոզել բան, գալիս Կիրակի օրը, որ պետք է գնա եկեղեցի, մաման գալի պարկում է դռան դեմը, ասում է խնդրում եմ, եթե դու այդ հաս, իմ վրով ես անցնելու, համ քեզ կսպանեն, համ էլ ինձ, աղջիկն ասում է, եթե ես չեթամ, այ հաստատ ես կսպանեն, ու վրով անցնում, ու այդ մա եկեղեցի։ Գալիս է եկեղեցի, դեր ինչպես միշտ փառաբանություն, երգ, զորություն, հալելույա, քարոզիչը քարոզում է, այնտեղ միջավայրը շատ լավ եկեղեցիներ կան հիմա, ու մեկ էլ, երբ որ ապաշխարության կոչ են անում, մեկ է տենում է իր պապան ու մաման, դուրս է կանում ապաշխարություն, դեք երբ որ մենք Մի հոգի տան մեջ, մի հոգի ձեր գերդաստանի մեջ, մի հոգի ձեր կոլեկցիվի մեջ, եթե անկեղծ սիրում Աստծուն իր հրաշքներով մարդիկ դարձի կգան, ես նրա պտուղն եմ, եթե Ռուսանը մեղքի հանդեպ ունենար մի որոշ փոքր սեր, ես մինչև հիմա դեռ դարձի եկած չէի լինի, մի հոգի Իլյայա, Եղիայա պետք, որպեսի կանչի տիրոջ անունը ու տերը կրակը իջեցնի, մենք գոլ ենք, դե մենք եկեղեցի ենք էթում, դու բոյհարք է Աստծուն ճանաչում, իսկ ում ես պաշտում, ում կրակն այսօր վառվում քո սրտի մեջ, կամ ինչ կրակ է այսօր վառվում քո սրտի մեջ, ու ինչ կրակ ես դու բերում այնտեղը, որտեղ որ դու ապրում, ծառայում ու լսում ես, ինչ կրակ ես դու բերում այդ տեղը։ Ես ճանաչում եմ Հիսուսին, Հիսուսը, Աստուքոսն ասում է, Հիսուսը կրակա, Հիսուսը կրակա, չես կարա ճանաչես Հիսուսին ու կողքերդ ոչ մի բան չմարես, Եղիան ասում է, բռնեք հիմա դրանց, բրնեք ու կոտորեք, նայց հետ ասմա, լսի, թագավոր, հիմա մի ուրիշ հրաշքել եմ անում, մի հատ ուժեղ նորից վկայություն, Կարմելոս լեռան վկայություններից, ասմա հիմա շուտ շիկար կտգնա, որ անձրևի տակ չմնաս, Իլյա նորից խելքդ գցիր, անձրև չի եկի 3 տարուց ավել, դու ո՞նց ես ասում այդ բանը, գնա ասմա, կշի սելըդ ու բարձրանում ասարի վրա, տեսեք ինչ ձևի աղողոտ կանում, հանեմ ատ ու շատիր լսեք, ասմա գլուխը դնում է չոքերի առանքը, ոտերի առանքը ու աղոթում է, ծառային ու հարկում ասմա գնատես ինչ ես տենում, հետում է գալիս ասմա մի սենց պուջուր կտորան, ասմա վսյո, պոգվանք հեսա հեղեղ առնելու, ով ուզում, որ իրա տան մեջ օրհնությունների հեղեղ լինի, ուզելը լավ է, ուզելը շատ լավ է, բայց մի բան անել է պետք դրա համար, ծոմ մտնել է պետք, տիրոջը փառավորել է պետք, տիրոջը պաշտել է պետք, տիրոջը ծառայել է պետք, տիրոջ մոտ անկեղծ ընկնել է պետք, հավատարիմ ընկնել է պետք, առաջինը անկեղծությունը, երկրորդը սիրել ճշմարտությունը, շատ կարևոր է, շատ կարևոր է, որտեղ կճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը դեր ձեզ իրական ազատ կարծակի, իրական ազատ կարծակի, երրորդը նորից շատ կարևոր է, մենք պետք ունենք Քրիստոսի վկաները, այս մարգարեն վկայեց կենթանի ասում, մենք պրոստը չպտի պատմենք գիտություն Քրիստոս, մենք պետք է պատմենք կյանք Քրիստոս, Քրիստոսը պետք է կյանքը լինի մեր, որպիսի մենք կարողանանք վկայենք, որ կյանք ունենք մեր մեջ, կյանք կային մեջ, ասմա բրնեք այդ բահաղի կորքերին ու սպանեք, ու ժողովրդն ասեց, Աստվածա, ճիշտ Աստվածա, մեր մեջ պետք է կյանք լինի, ես երբ որ մենք ապաշխարեցի, ես սաղ մեր հայաթը հավաքեցի, մեր հայաթում մի ծողիկն էլ ա մեր հայաթի ձեղը մի ժամանակ, ինքն էլ ա մեր միջոցով ապաշխարել, մենք հավաքեցի այդ վաղթին կտե չեր ապրում, ընտեղ սաղ հրուսներ էին ապրում, մենք հավաքեցինք այդ հայաթը, ու ես սկսեցի վկայել Քրիստոսի մասին,
Ես ասի Հիսուս նա կյանքը, ով չինդու մեր հայաթում իննը կվարծիրայա, մեր մոտ երկու հատ տնային խմբակ էր հետո, հետո մի հատ հայկական, մի հատ ռուսական։ Ու երբ որ մենք այդ սաղ բակը հավաքեցինք, համարյա սաղ դարել են բացի մի ընտանիքից, որ կոչեցին գնացին, դրանք չդարան քրիստոնյա։ Բայց մնացած բոլոր տները ընդունեցին Հիսուս Քրիստոսը, ինչի համար, որտեղ մեր սրտի մեջ վառվում էր կենթանի Քրիստոսի խոսքը, ու մինչև առեսօր կենթանի Քրիստոսի խոսքը վառվում է մեր սրտերի մեջ, հալելույա։ Ու երբ որ ես վկայեցի Տիրոջ մասին, երբ որ ես ասեցի, որ Հիսուսն է կյանքը, ես սկսեցի վկայել Տիրոջ փրկության մասին, մեղքերի ներման մասին, նոր կյանքի մասին, մի հատ քույրիկ ունենք, շատ վրետնի էր, ամբողջ հայատը դրանից յախա էր թափտալի, ասաց հայերին, հայերին չէր սիրում, ոչ որ ոչ ման չէր անում, այդ քույրիկը հելավ սենց արեց, ես կգամ այդ եկեղեցին ու Հիսուսին կընդունեմ, ասեցի խի ասմա, որտեղ քո խելքը չէր հասնի, որ այդքան բան ասեիր, էդի հաստատ Աստված է։ Ես այնքան ուրախացա, որ Աստված փառավորվավ, որ դա իմը չէր, դա իրոք Աստծուն էր։ Հիմա ինքը իր տան մեջ տնային խմբակ է անցնում։ Երբ որ ինքը ապաշխարեց սաղանձի կոնֆետ առան, որովհետև բարիացավ։ Հասկանում եք, շատ զորավոր է Տերը։ Մի հատ մի հոգի ունեինք պարտքել մեզ, երբ որ ես ապաշխարեցի, զգացի, որ սաղ բարիանում են, պարտքերը փակում են, մտածեցի, եթե մեզ տղուն քնեմ, պատմեմ Քրիստոսին, ինքը ապաշխարի բարիանա, պարտքը տա, գնացի քթա այդ տղուն, ավետարանը քարոզեցի, ծոն պահեցի իր համար, այդ տղեն դարձի եկավ, իր ամբողջ ընտանիքով, եկան եկեղեցի, բայց պարտքը չի տա, այն մարդ էս էր ժամանակ։ Մի օր գնացի Ավաքովի մոտ, ասի սենց մոմենտ այլի, պարտք անձի, եկելա, բերել եմ եկեղեցի, բան, որ բարյանա պարտքը ստա չի տալ, ինչ այմ, ասես ների, ասի ոս տեսքան չարչարվել եմ, բերել եկեղեցի, որ ներեմ, հենա տենցը տես կները էլի, հասկամ եք Աստվածի թվաբանությունը մեր հետ գործ չունի, Աստված ուրիշ ձև աշխատում։ Այդ ժամանակ Աստվածին պետք չէ իր անգամ իմ պարտքը, Աստվածին հետարքիր չի, թե ով այն պարտք, ով եմ ես պարտք, Աստվածին հետարքիր է, թե ինչ վիճակում է իմ սիրտը, կենթանի Քրիստոս կա, թե չկա, կենթանի Քրիստոսը դուրս է գալի ինձանով, վկայում է ինձանով, թե ոչ, թե ես ուղղակի ունեմ գիտություն, մեկ էլ եկեղեցի եմ հաճախում։ Դրանք տարբեր բաներ են, մենք եթե ունենք ընդհանի Աստուն մեր սրտերի մեջ, դա լրիվ ուրիշ կյանքա։ Ու ես մի օր, ես ասում ես չեմ կարա իրա, ոս թե, դեթա մոտ նահագին դոլար էր պարտք հազարներով, ասի, եթե ասեմ քեզ ես քան հազար դոլար ներում եմ, կոչտը, ընկեր ես կդարնա էլի մի անգամից, բայց ակազվացը դենց չի։ Եվ որ տերը մի օր աղոթքի, ես չկարեցա իրան ներեի սկզբից, որտեղ Ռոզանի հետ խոսեմ, ուզան ասում ոնց մեր, այդքան մեր աշխատը վերցել էր, որ մեր տունը սարքեր Կրասնոդարի փախել էր այդ գումարը, հետո մի օր աղոթքի ժամանակ տերը խոսաց հետս, ասից, եթե դու չներես, ես էլ քեզ չեմ բերի, ասի տեր, սյա, Աստված փորձում է մեզ, Աստված մեզ փորձում է։ Գիտեք սիրելիներս, եթե ես դարձել եմ պաստր, դա չի նշանակում, որ Աստված դադարել է իմ հետ աշխատել, ասել ասելա պրծավ, ասել արդեն ինքը պաստր է, թե ինչ ուզում անի, ոչ, իմ հետ ընդհակառակը, իրեք փորձի ավել աշխատում, հասկանում եք, ու ես որ եկեղեցի եկա կիրակի օր, ինքս էս նստած էր, իրանից դավոլնի, ես էլ մեջս ասում եմ, կանչ դու կնստես քեզ դավոլնի, բայց կանես, ու ես մոտիկացա իրան, ասի լսի եղբայրս, հայր էլի դե, ասի լսի եղբայրս, գիտես ինչ տերը խոսած հետս ես ներում եմ քեզ այդ փողը փրոսնայց, ես ուտի գիտեի, ոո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 ո
Աստված աշխատում էր իմ սրտին։ Աստված ինձ դժվար չէր, այդ գումարանձի պետք էր, որ երկրորդ հարկը սարքեի։ Երբ որ ես ներեցի ինքը տենց ասեց աշխատանքը բրծավ իմ սրտի հետ, եկեղեցում բիզնեսմենները հավաքվում, մի հատ բիզնեսմեն ասում է փող եմ աշխատել, ու մի ծառայող ուզում եմ լավություն ունեմ, սաղ ասում են գնալիք երկրորդ հարկը սարքեի։ Այդ փողանձի դրամար էր պետք, ու այդ բիզնեսմենն եկավ սարքեց սաղ։ Այն ժամանակ, երբ որ իմ սրտի հետ աշխատանք ավարտեց։ Հասկանում եք, ես ինչ եմ ուզում ասեմ։ Եղյան ասես, բռնեք դրանց սպանեք, եկեք սպանենք Սուրբ Աստվածներին, եկեք սպանենք նրանց, ովքեր որ մեզ տանում են դեպի դժոխք, դեպի դժբախտության, մեր ցանկությունները, մեր ագահությունը, մեր կրապաշտությունը, իրեք բան, անկեղծություն,
սիրել ճշմարտություն ու կյանք ունենալ մեջը։ Կյանք։ Եթե քո մեջ կյանք չկա, դու ոչ ոքի չես կարող ոչինչ փոխանցես։ Ամեն Եղիայի մեջ կյանք կար ու ինքը այդ կյանքը տվեց ու ամբողջ Աստծո ժողովուրդը այդ կյանքը դնալով փոխեցին իրանց հավատն ու տեսակետը։ Ամեն ես կուզենամ փառաբանության խումբ անցնել, ամեն կհոթենք Տիրոջով, որպեսզի այդ կյանքի հոգին իջնի մեր վրա։ Հալելույա։ Կենթանի Աստված, կենթանի, կենթանի, կենթանի Աստված, կենթանի ու զորավոր է։ Երբ որ գիտես մի բան եմ ասեմ, հենց ես իմ միկրոֆոնը պրծավ, հենց հոգինիշնի քո վրա առաջինը առավոտից իրիկուն փառաբանելու ես նրան։ Էդի առաջին նշաններից մեկն է, որ դու սկսում ես փառաբանել Տիրոջը։ Հալելույա։ Սա եկեք ոտքի կանգնենք։ Oh,
Mai